քեզ իզուր տեղով հատնելուց։ Եթե մեկը հիվանդ է ու չգիտի ինչ հիվանդ է, դա շատ վտանգավոր է։ Գիտես ինչքան լավ է, որ երբ որ մարդ աչքերը բացում է, առաջի հայացքը ողջ է ասում։ Սարան իրատիրոջ նման լինի։ Աստծո խոսքը խորում է, բայց անդոք չէ, մաքուր է։ Նրանց օրինակները մեզ խրատի համար եղան։ Բարի առավոտ, բարի երկուշաբթի շաբաթ առաջին օրն է եւ մենք շարունակում ենք մեր հրաշալի եթերը Աստծո խոսքի շուրջ սելի քուրեր եղբայրներ եւ այսօրվա մեր հյուրը մեր սիրելի մեխակ եղբայրը ուրեմն նա Մոնտրեալից է առաջին հայ ավետարանական եկեղեցու հովի օգնական եւ այստեղ է Հայաստանում մի քանի օրով այցելել է մեզ եւ առիթը բաց չթողեցի եւ անպայման խնդրեցի որ նա ներկա լինի իսկ նա ինձ չմերժեց եւ դա ինձ համար մեծ պատիվ է Մեխակ ջան շնորհակալ եմ եղբայրս որ եկար եւ այսօր միասին ենք կիսվելու Աստծո խոսքը իրար հետ ամեն ողջունում եմ սիրելիներ ողջունում եմ սիրելի ունկնդիրներ նայողներ եւ բոլորդ Աստված օրհնի Փառք Տիրոջը Մեխակ ջան Այսօրվա թեման մի փոքր այսպես շոշափենք նախաբանի պես, հետո մի երգ կունենանք, որից հետո կշարունակենք մեր խոսքը, այսինքն այն խոսքը, որ Տերը քո սրտում դրել է, Հարուստ պատանին վերաբերվող թեմա է, մենք գիտենք այդ պատմությունը շատերը, ովքեր կարդացել են ավետարան անպայման կիմանան, եւ վերնագիրը այսպես է, ինչպես դրեցինք վերնագիրը, ինչն է ամենակարևորը ինչի մասին է լինելու խոսքը մի կարճ այսպես ներկայացնում ուրեմն շատ մանրամասնություններ կա այս հատվածի մեջ բայց պետք է ուրեմն միասին նայենք սերտելով հասնենք մի հատ տեղ որ կոչվում է ինչն է ամենակարևորը որ Հիսուս պատանին ասեց Շատ բաներ ասեց, բայց կենտրոնացավ, այսինքն այդ խոսքի վրա ամենակարևորը, որ ասեց քեզի մեկ բան է պակաս։ Եվ հետո մի հատ կարող ենք նույն խոսքը տեսնել, որ Հիսուս ասեց նաև Մարթային նույն ձևով, որ ժամանակ առաջ իմ սիրելի եղբորս հետ մեր խմբի պաշտամունքի մեջ նստած հիշացրեց ու իմ սրտի շատ կպավ ու միտքս մնաց եւ դրանք պիտի մի փոքր համատեղենք իրար հետ ու հասկանանք Հիսուսի գերագույն նպատակը ինչա մեր կյանքերի համար այս ամբողջ խոսակցությունը դեպի ինչին է տանում ինչա ուզում Հիսուսի սիրտը ինչա ցանկանում որ լինի Գիտես Շատ հետաքրքիր է որ դու ինձ թեման ասեցիր ինչի մասին է մտքիս մի քանի բան եկավ եւ հասկացա որ այդ մեկ բան է պակասը որքան կարեւոր է օրինակ Դավիթն էլ ասում մեկ բան եմ խնդրում Տիրոջից չէ մեկ բան ինչ այդ մեկ բանը գաղտնիքը հա ինչ որ ապակոդավորում չգիտեմ ինչա բայց այդ մեկ բան կա որը եթե դա ունենաս կաշխատի ինչ-որ բան, ոգևոր իրականության մեջ։ Եվ բոլորս, երբ որ ասենք նայում ես Սուրբ Գրքին, այս ամբողջ պատմությունը տեղագրավել, չէ, այսքան մանրամասն գրել է, խոսակցություն է տեղի ունեցել ու մի քանի ձևերով ոնց որ հիշում ես եղբայրս, ուրեմն Աստված կարևորություն է տալիս այս բոլորը գրելով, բացատրելով, որովհետև ընթացքն էլ ինչի համար է, չէ, թե պետք է ավետարանը գրածներ, մի բան է կարևոր, հավատացեք ու վերջ է, բայց չէ որ մենք էլ ենք կյանք ապրում Չէ որ մենք էլ ենք դժվարություններ ապրում, չէ որ մենք էլ բոլորս ունենք տարբեր պարագաներ, տարբեր դժվարություններ, տարբեր ուրախություններ կամ կարևոր չի անպայման դժվարություն։ Լավ կամ վատ։ Ընթացք կա, որի մեջ կարանք այդ մի բանը հանգարց շեղվենք եւ մեր հակառակորդի նպատակը անպայման չի որ մեզի գա ասի վերջ դու քրիստոնյա ես ուրեմն վերջ։ Դեն չի։ Ինչ որ այդ մի բանը գտնել է պետք, չէ, մի մեծահարուստ մի արտի մեջ ինչ որ մի գանձ գտավ, հա, եւ գնաց իր ունեցածը վաճառեց, եկավ այդ մեկ բանը, ինչ կարեւոր է դա, շատ կարեւոր։ Եվ շատ կարեւոր խորելու թեմա է։ Այո, ամեն։ Շատ լավ, դե
Հիմա այսպես ասած Հայաստանի լեզվով մի խոսք ասեմ, որը շատ անգամ մենք ասել ենք դա, ասույթ է այսպես ասած հայաստանցիների մեջ, այն որ ասում է ցեց քցեցի մեջ, հա, ասենց հիմա ցեցը քցել ենք, արդեն սկսենք մտածել դրա մասին։ Իհարկե բարի իմաստով եմ ասում, մինչ այս երկը կհնչի, խորհենք եւ պատրաստվենք, իսկ նրանք ովքեր միացել են մեզ կխնդրեն, որ անպայման կիսվեն այս եթերը երկի ընթացքում, թեև թեկուզ նաև երկից հետո չի խանգարի։ Բայց ես պիտի գոհանամ։ Ամեն։ Հոգսեր ու խավար, դավերն են գուչար, թախից ու կարոտ, երբ լույսն է աղոտ, գտել եմ սական, ես ելքն ու ճամպա, հաճախ ինձ համար, պահեր կան դժվար, հոգսեր ու խավար, դավեր թախից ու կարոտ, երբ լույսն է աղոտ, գտել եմ սակայն, ես ելքն ու ճամփա, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, ու փառք տամ ես նրան, անգամ ես պիտի գոհանամ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, ու պարտամ ես նրան, բարի Աստված նրան ես կհուսամ, բայց այս անգամ ես պիտի Չխամենու ջանքեր են նիսու չկա ոչ մի հեկ թե ինչ եմ ես պետ ճամփանը շատներ սակայն կա մի տեղ ուր որ ես գիտեմ թե ինչ պիտանեմ աջախամենու չկա ոչ մի հետ, թե ինչ եմ ես պետ, ճամփան է շատներ, սակայն կա մի տեղ, ուր որ ես գիտեմ, թե ինչ պիտանեմ, բայց այս անգամ ես պիտի գոհանամ, ու փառք տամ ես նրան, Yes.
այս անգամ մել պետք է գոհանամ անկախ իրավիճակներից մենք շնորհակալ ենք Տիրոջից 1000 պատճառ ունենք գոհանալու փառք Տիրոջը ամեն Մեխակ ջան սիրով լսում ենք քեզ եղբայրս Նախ շնորհակալ եմ իմ սիրելի եղբորիս այս գեղեցիկ արարքի եւ հրավերի համար Մեծ սիրով ես եմ շնորհակալ Պատիվա մեր Տիրոջ խոսքի առաջ նստել, սերտել եւ մանավանդ իմ եղբորս հետ մանկությունից բավականին ապաշխարած տարիներից Աբրահամ եղբորս գիտեմ, ճանաչել եմ հետո մանավանդ որ բարեկամություն ա եղել մեր մեջ ու Տիրոջը փառք եմ տալիս եղբայր ամեն ինչ որ Տերը Դե քանի որ ասացի բարեկամություն ասեմ ինչն է ուրեմն բարեկամության կապը Մեխակը իմ հասիս այսինքն եղբորս կնոջ եղբայրն է Եվ նորից ողջունում եմ ձեզ շատ սիրելի դիտողներ, ունկնդիրներ Տեր օրհնի ձեզ հրաշալի օրհնյալ ձևը որ Աստված դրել է որ Աստծո խոսքը կարողանանք բաժնեկցել ինչ ձևով որ լինի Մենակ թող մեր Հիսուսի անունը փառավորվի եւ Հիսուս կյանքը առաջ գնա Մանավանդ բոլոր նրանց, որ կարելի ճանաչում են իմ ընկերներիս կամ ծանոթներիս եւ բոլոր իմացողներին Աստված շատ օրհնի ձեզ, ուրեմն գնանք մեր նյութի մեջ, ուրեմն Ղուկաս 18:18, Ղուկաս ավետարան 18:18, միանշանակ հատվածը գտնվում է նաեւ Մարկոս 10-ի մեջ ուրեմն եւ Մատթեոս 19-ի մեջ, որ կանրադառնանք այդ ժամանակում, բայց Ղուկասից կարդանք, որտեղ նշված է, մի քանի ուրեմն 3 ավետարանների մեջ էլ հատուկ բաներ կա, որ կարանք դրանց էլ անդրադառնանք։ Ուրեմն Ղուկասը սկսվում ասելով մի իշխան, մյուստեղ ավելի ուրեմն մեզ ասվում է, որ այդ իշխան պատանի էր ավելի, երիտասարդ մեկն էր ավետարանների մեջ եւ ասում է եւ մոտեցավ ուրեմն ծունկ ծրեց, ուրեմն Ղուկաս ավետարանի մեջ այդ մասը չի գրված, բայց ես ընդհանուր ուրեմն հատվածներից վերցրած ձեզ ասեմ, եթե ուզեք կարող եք բացել եւ կտեսնեք, ասում է ծունկ ծրեց եւ ասեց. Ինչ գործ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Շատ յուրահատուկ ձևով, շատ յուրահատուկ անձնավ ոչ մեկ կարծեմ սենց չի մոտեցել, հա Հիսուսին։ Հիսուս իրեն պատասխանեց մի անգամից. Ինչու զիս բարիք անվանես, մեկ են զատ բարի չկա, որ է Աստված։ Եվ շարունակվում է բայց խոսակցությունը։ Պատվիրանքները գիտես, չի հարցնում գիտես, ասում է գիտես։ Եվ շատ հետաքրքիր ձևով պատվիրանքները սկսվում է ասվելով շնություն մի արա, սպանություն մի արա, գողություն մի արա, սուտ վկայություն մի արա եւ քու հայրդ մայրդ պատվիր։ Հա ուշադիր եք, չէ՞։ Եվ շարունակվում է։ Ուրեմն այս մեր հարուստ պատան ասում է այս բոլորը մանկությունից ի վեր պահել եմ։ Շատ լավ։ Հիսուսը նորից է շարունակում։ Ասում է մի բան պակաս է քեզի։ Մի բան պակաս է քեզի, բան մը պակաս է քեզի, քու բոլոր ունեցվածքը ծախե, աղքատներուն բաշխե եւ երկինքը գանց պիտի ունենաս եւ եկուր իմ ետևես։ Անիկա երբ այս բանը լսեց, տրտմեց, վասերի շատ հարուստ էր եւ հեռացավ։ Ուրեմն Մինչև այստեղ էլ կանգնենք, հա, չմտնենք այն մյուս նյութի մեջ, բայց այնտեղ փոքրիկ մի բան կա, հետո ավելի կտեսնենք։ Հետ գնանք հատվածի ուրեմն սկիզբից, ուրեմն Մարկոս կամ Մատթեոս ավետարանների մեջ, եթե կուզենք միասին մի հատ հետ նայենք, ուրեմն Մարկոս 10-ի մեջ, ուրեմն 21-ի մեջ, ասում է, որ երբ որ Հիսուս խոսում էր այս խոսակցությունների մեջ եւ ասես վարդապետ բոլորը պահել են մանկությունից ի վեր։ Հետաքրքիր մի բան ա գրած, որ չեմ տեսել։ Կարծում եմ չեմ տեսել։ Կարակ ինձ ուղեք, կարող է սխալվում եմ, եղբայրս էլ կարակ ուղեք, բայց գրված է, որ Հիսուս սիրեց այս պատանին։ Միացած հետաքրքիր, հա սիրեց, բայց բոլորը սիրեց, ամբողջ աշխարհը սիրեց, բայց այստեղ հատուկ ա գրված։ Սիրեց, նշված է, սիրեց, ու ես մի բաներից մեկը, որ իմ ուշադրությունը, այսինքն գրավեց։ Մյուս կողմում, Մատթեոս 19-ում, եթե կարդանք, 21-ում նորից գրված է, որ անձին հարցնում ասում է, եթե ուզում ես կատարյալ լինես։
Ուրեմն եթե կուզեք հետ գնանք ուրեմն հատվածի մեջ, մի հատ բոլորը սենց ամբողջացնենք, որ ինչ որ խնդրում եմ, որ կարողանանք սենց մտնենք մի հատ այդ տեսարանի մեջ, ոնց որ գնանք այդ աշխարհ մի պահ, հա, սենց պատկերացնենք այդ խոսակցության անգամ տոնը, Հիսուս ինչ է ասում, ինքը ինչ է պատասխանում։ Անգամ այս մթնոլորտը մի հատ հասկանանք։ Սենց պարզ խոսակցություն չի, հա, եթե գնանք Ղուկաս նորից է 18-ի մեջ, 18 համարից, խոսակցությունը հետաքրքիր է, շատ գեղեցիկ տեսարան է առաջի հայացքից։ Ծունկ ծռեց, բարի վարդապետ, ինչ անեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Առաջի հայացքից բոլորիս համար շատ գեղեցիկ տեսարան է, հա, բայց երբ որ գնում ենք Հիսուսի պատասխանին, շատ կտրուկ է։ Եթե չգիտեմ համաձայն եք թե չէ, տեսնում եք թե չէ, բայց եկեք տեսնենք, եթե կարելի, հա, ինչու ինձի բարիք անվանես։ Իրաս ես միացես դեմ դրեց եւ չասեց, այո, ինչ ես ուզում, ինչ անեմ քո համար, ոնց որ բոլոր տեղերում էր Հիսուսի պատասխանը։ Չասեց իրան, ինչ ես ուզում որ անեմ քո համար։ Կամ ինչ է քո խնդրվածքից, ասես մի րոպե, ինձի չես կարա բարի ասես։ Բարին մեկ է, որ է Աստված։ Ուրեմն հարց է առաջանում իմ մոտ, այսինքն Հիսուս բարի չէր։ Հիսուսը ինչի է մերժում բարի անվանումը իր վրա դնելու։ Ես կարամ ապացուցեմ, որ Հիսուս բարի է։ Ասում է ես եմ բարի հովիվը։ Բայց ինչ է աստեղ, ուրեմն իրան կտրում։ Ինչ որ մի բան, ստե լավ չի եթում։ Կամ Ինչ որ մի բան արդեն են չի։ Ուրեմն նորից հարց եմ առաջանում, ուրեմն այս տղայի ասածն է սխալ, թե Հիսուսի պատասխանն է խիստ։ Եթե վերցնենք, որ այս տղայի ասածը ճիշտ է, ուրեմն պետք է հարցնենք, թե ինչի է Հիսուսը իրան այդպես կանգնացնում, եթե վերցնենք, որ իր ասածը սխալ է, հա, ուրեմն ինչն է սխալը, իր այս առաջին եւ իսկ խոսքի մեջ։ Ճշմարիտ չէր, որ ինքը բարի է, միանշանակ։ Բոլոր գրածները, չէ, հավիտենական կյանք ունենալ, ծունկ ծռել Հիսուսի առաջ, այս հարուստ մարդը, բոլորի առջև, ծունկ է ծռել, բայց ինչ-որ մի բան տարօրինակ է այստեղ գնում, բարի վարդապետ, ինչ գործեմ, ուշադրեք, ինչ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ։ Էլ ինչ անեմ, ամեն ինչ արել եմ, էլ ինչ անեմ։ Էլ ինչ անեմ։ Հիմա գանք դրան, որ ճիշտ ասում է մեկից հատ բարի չէ, որի Աստված, որին դու արդեն ճանաչում ես, քո որը քո առջև է արդեն։ Հա, Չէ, այդ իմաստով ասեցիր, թե չէ, հələ չասեցինք, բայց հələ կգանք, գալիս ենք դրան։ Ինքը ասում է Աստված կա, որին դու ճանաչում ես, որ քեզ պատվերներ ա տվել։ Ասում է մյուս կողմի վրա ինքը դեռ հարցնում է Մատթեոս կամ Մարկոսի մեջ, ասում է որոնք, այսինքն ինչ պատվիրանքներ են, որ ես չգիտեմ։ Ինչով ես ինձ զարմացնում, հələ։ Հիսուսն ասում է, դե գիտես այդ պատվիրանքները, նես չի որ չգիտես։ Բայց եկեք ուշադրություն դարձնենք։ Սուրբ Գրքի մեջ երկու տեղ կա, որտեղ հարցնում են, ասում են, որն է առաջի եւ մեծ պատվիրանքը։ Եվ եթե բոլորս բացենք եւ կարդանք, երբեք չի սկսվում շնություն մի արայով։ Ինչ առաջի եւ մեծ պատվիրանքը, մի հատ դավանենք միասին, հա։ Սիրիր քո Տեր Աստվածդ եւ ուրիշ աստվածներ չունենաս եւ քո ամբողջ սրտով, հոգով, մտքով եւ զորությունով։ Այսի առաջի պատվիրանքը եւ երկրորդը ասում է սրա նման։ Չէ։ Եվ քո ընկերդ, քո անձիդ պես։ Ուրեմն եթե պատվիրանքը սկսվում է ուրեմն էսրանով, ուրեմն էս հարուստ մարդու հետի խոսակցությունը մի քիչ ուրիշ բան է, ուրիշ տեղ է տանում։ Հիսուսը իրան ասում է, հա դու գիտես եւ գիտես այս պատվիրանքները։ Ուրեմն թվում է, ուրեմն 1, 2, 3, 4, 5, ուրեմն ճիշտ հաշվեցի, սպանություն մի արա, գողություն, վկայություն, քո հայրդ, մայրդ 5 պատվիրանքներ, 10 պատվիրանք կա, եթե համաձայն եք, այ մեծ։ Եվ էլ չի շարունակում Հիսուս 10 պատվիրանքներ իր դեմ դնել, ու ինքը պատանին, ասում է, ես այս բոլորը մանկությունից ի վեր պահել եմ։ Շատ լավ, եւ ճիշտ դրանից հետո գրված է, որ Հիսուս սիրեց
այս անձնավորությանը։ Մյուս տեղից ասեց, լավ, այդքանն էլ տանենք, եթե ուզում ես կատարյալ լինես, քեզի ցույց տամ։ Չգիտեմ, եթե կարում եք տեսարանի մեջ մտնենք արդեն, հա։ Այսինքն կարող ենք նկատել, որ Հիսուս հետաքրքիր մի ձև է ներկայացնում այստեղ պատվի ինչ որ բան է բացահայտում իր կյանքում, այդ իմաստով ինքը կարող ենք ասել, սա նաև ոչ միայն դիմեց, այլ հարցրեց նաև այդ իմաստով, դու պատվիրանները գիտես, այսինքն դու սրանք գիտես, բայց սրանցից ավելին դեռ պետք է իմանաս այդ իմաստով, հա, կարող է այդպես նկատել։ Եվ ճիշտ այդ իմաստով դու շեշտ ես դրես սրա վրա, մի շնացիր, մի սուտ վկայություն դիր, բայց ուրիշ բան էլ կա, որ դեռ չգիտես, հա, այդ իմաստով նաև։ Որովհետև եթե մտածենք, որ պատանի ասածների մեջի սխալը, երբ որ հիմա բացահայտենք եւ տեսնենք, պիտի հասկանանք ինչի համար է Հիսուս այսքան խոսակցություն անում։ Ուրեմն ասվում է բարի վարդապետ։ Եթե Հիսուսը բարի է, ամեն, եթե վարդապետ է, ամեն, Հովանու 13-ի մեջ ասում է, դուք ձեզ վարդապետ եւ Տեր եք անվանում ուսուցիչ եւ ճիշտ եք անում, որովհետեւ այնպիսին եմ։ Ուրեմն սխալը գալիս է ինչ։ Եկեք միասին մի հատ բարի եւ վարդապետ դնենք կողք կողքի։ Բարին հովիվն է, որ իր կյանքը իր ոչխարների համար դնում է նորից Հովանու 10-ի մեջ։ Այսինքն իր համար միայն վարդապետ էր, ոչ ավելին։ Կարելի է այդպես ասել։ Ավելի հարցնեմ, Աբրահամ եղբայր։ Բարի վարդապետի բարին որ մեկն է։ Մի հատ մտածենք, եթե դու ուսուցիչ գիտես ուսուցիչ կամ կարող է կա ձեր մեծ ուսուցիչներ, ուսուցիչը չի գնում դասարան, որպեսզի բարի գործեր գործի։ Ուսուցիչը դասարանի մեջ է, վարդապետը սովորեցնող է, ճշմարիտ, ճիշտ, հետևողական, ծրագրին եւ իրան։ Վարդապետի նպատակը չի, որ բարի լինի։ Եթե վարդապետին անվանենք բարի, ուրեմն մի բան արա ստանամ էլի, հա։ Այսօր չեմ սովորի, գնահատականս կդնես, բարի եղի էլի։ Չէ, ասենք քննությանս կարաս դնես առանց ոչ մի բանի կամ կաշառքով կամ որևէ ձևով, չէ։ Խառնվում է ուսուցիչ վարդապետի ճիշտ դիրքը։ Հիմա եթե սրան կողքի դնենք, հարուստ մարդու մոտեցումը Հիսուսին, ասում է դու լավ բաներ ես սովորացնում, բայց արի մի լավ բան արա իմ համար, որպեսզի ես ուրիշ ինչ կարամ անեմ, քանի որ ես շատ լավն եմ, ես ամեն ինչ արել եմ եւ տեսնում ենք էդի, բայց ասում է հավիտենական կյանքը, որպեսզի նորից ինձի մնա ժառանգեմ, ոչ թե ունենամ ժառանգեմ, բայց մի հատ լավ բան էլ անեմ, մի բան անեմ, որ էդի ժառանգեմ, դու բարի վարդապետ ես շատ լավ է, ուշադիր ենք, բայց ես քեզի պետք չունեմ, ես ուզում եմ մի հատ գործ գործեմ, որի միջոցով պիտի ժառանգեմ հավիտենական կյանքը, Այսինքն էլ ինչ գաղտնիք կա, որ չգիտեմ, հա, այդ իմաստով, որ էլ ինչ գաղտնիք կա, բայց ես քո մոտ եկել եմ ոչ թե որ Պետք է դրան, բայց չեմ եկել քեզնից սովորեմ լս։ Ես եկել եմ քեզի հարց տամ, մի քիչ էլ բոլորի առաջ ցույց տամ, որ ես մանկությունից ի վեր պահում եմ պատվիրանքները։ Ինչով կարաս ինձ զարմացնես, դե բոլոր աշխարհը քո հետևից հիմա ոնց որ գնում է, դու սենց ասենք մեր բանով պոպուլար շատ մարդ ես դարել, սենց բոլորը քո հետևից են գնում, հրաշքներ ես անում, բաներ ես անում։ Ես էլ դες շատ քիչ ոնց որ ծանոթացել եմ, պատվիրանքները գիտեմ, սուրբ կյանք եմ ապրել, բոլոր վարդապետական շրջանը ինձ լավ են ճանաչում։ Ես մի հատ կոմոդ էլ գանք, տեսնենք դու ինչ ես ասում։ Դու ինչ ես ասում։ Դու լավ ես, բոլոր ժողովուրդը կոմոդ բան։ Երևի միջև Հիսուսը ուրիշ վարդապետների մոտ էլ է գնացել, վարդապետները ուսին թփթփացել են, ասել են ամեն ինչ լավ է դու։ Ես մեկի մոտ գնամ, տենեք ինչ է ասելու, հա։ Գնամ իրա կողմից էլ ստանամ այն ինչ որ ուզում եմ ստանամ, այն ինչ որ ուզում եմ լսեմ, այն ինչ որ ուզում եմ տամ, բայց փառք Տիրոջ, որովհետև այս մի հատը տարբեր վարդապետ էր։ Այո, բարի էր, կյանք դնող էր էսի, բայց բարի չէր, որպեսզի քո ուզածը քո ականջի բարի լինելը տա ու քեզ թողի, որ դու մնաս
բաների մեջ, որի մեջ ինքը երբեք չի ուզում որ դու մնաս։ Բայց կներես, արի մի պայելի բարի վարդապետի վրա, որտեղ շատ կարևոր թեմա է։ Մեր իրականության մեջ էլ գանք, հասկանանք ինչն է խնդիրը, որովհետև երբ որ մենք գործ ունենք Հիսուսի հետ, շատ կարևոր է, որ հասկանանք ով է Հիսուսը մեզ համար։ Ամեն։ Շատ կարևոր է։ Օրինակ մի քանի բաներ կա, օրինակ փրկիչ։ Հիսուսը որպես փրկիչ ընդամենը կամ վարդապետ կամ էլ ինչ կարա լինի մեզ համար, շատ բաներ կարա լինի, բայց ոչ Աստված։ Ընկալում ես ինչի մասնախնդիրը։ Շատ ճիշտ, ուրեմն այստեղ խնդիր կա վերաբերմունքի ճանաչելու նրան որպես բարի ոչ թե վարդապետ ընդամենը, այլ հովիվ։ Սա շատ կարևոր է։ Շատ կարևոր է եւ ճիշտ, ուրեմն առաջի մեր կետը եթե ասեմ, հա, առաջի տեղը, որտեղ Հիսուսը ուզում է շարժի այս տղայի սիրտը, որ հասկանա, հա, առաջի տեղը հենց այդ է, եղբայրս, ուրեմն ինչն է, որ մենք մեր Աստծո, ուրեմն մեր սպասելիքը կամ մեր դիրքը, մեր Հիսուսի նկատմամբ, ինչպիսին է։ Եթե գնանք Գեթսեմանի պարտեզ, Հիսուս մեզ շատ լավ է սովորացնում, ում հետ գործ ունենք։ Ձեզի 3 խոսքեր ասեմ եւ հետ գանք։ Ով է այն Աստվածը, որին դու մոտենում ես։ Ով է քեզ համար։ Ով է քեզ համար։ Ընկալել նրան։ Հիսուսը ոնց սովորացրեց, երբ որ ծունգի գնաց, առաջին անուշ խոսքերը, որ էլ ասեց, Աբա Հայր։ Աբա Հայր, այդ Աստվածը, որ դու ունես քո աբանա, քո հայրիկնա, քո պապանա, քո ամենամոտնա, որը տենց է թարգմանված, ամենամոտ ձևով մոտեցում է մեր հորը եւ հաջորդ խոսք ասում է եւ քեզ ամեն բան հնարավոր է քո իմացած Հիսուսին ամեն բան հնարավոր է կամ ուրիշ ձև քո հավատքիդ մեջ եղած Հիսուսը ամեն ինչ կարող է եւ հաջորդը քո կամքդ որ ամենաբարձրն է քո կամքդ լինի այո ոչ թե ես շատ բաներ եմ ուզում այս տղեն էլ է շատ բաներ ուզում ես շատ բաների մասին եմ հարցնում բայց իմ հավատքս որ ինքը ամեն ինչ կարա անի եւ իրական քնա կարևոր որ առաջ գա եւ ինքը ինձ սովորացնի այս դրանք պետք է խառնվեն դառնան աբա հայրիկը որ ասում է ուզում եմ կամ իմ կամքի մեջն է որ դու պիտի խաչվես Հիսուս իրան հարցնում է թողես ինձնից անցնի բայց չի կատարվում իր աղոթքը բայց ինքը սկսում ասելով քեզի ամեն ինչ հնարավոր է ու դու միշտ մնում ես իմ աբա հայրս բայց այստեղ ասում է բարի վարդապետ մի փոքր բան խառնելա տեղերը լրիվ ձևով եւ Հիսուսն ասում է ես այդպիսին բարին չեմ եթե ես վարդապետ եմ մենակ ուրեմն բարի չեմ ես սովորացնում եմ ճշմարտությունը ահա մեր վարդապետը այսինքն վարդապետը չի կարող բարի լինել վարդապետի Աստվածը կոչումը բարի լինելու մեջ չի այո մեր Հիսուսը բարի է բայց բարի հովիվ է դու սխալ պատկերացում ունես իմ մասին կարող են դա գումարել ճիշտ նույն ձևով դու իմ մասին սխալ պատկերացում ունես ինչ է ասում ուրեմն հետ պիտի գամ դրան էլա այս խոսքը որ ասեց իրան որ հավիտենական կյանքը շարունակեմ այս բոլոր ուրեմն քայլերը որ նաև սիրելիներս ինչի համար եմ ասում որովհետև քո կյանքի մեջ կարող է հիմա Աստված քեզի ոնց ասեմ թույլ տվեք մեր լեզվով քաշքշում է քեզի քո հետ խոսակցություն ունի քո հետ ինչ որ բան ուզում հասկացնի բան ուզում քեզ ասի որի մեջ դու միշտ սենց ուղղություն դրած շատ ժամանակ ես էլ ունեցել եմ դրա համար շատ པարզ եւ հանգիստ խոսում եմ ու գլուխս սենց այացքս դրած էս մի բանն եմ ուզում այս տղեն ասում է հավիտենական կյանքը ժառանգեմ վերջ Հիսուսն ասում է մի րոպե էլը մի հատ բան կա որ մենք ստե խառնել ենք արի քեզի որտեվ քեզ շատ է սիրում եւ քանի որ այս պատմության մեջ այս տղայի մոտեցումը Հիսուսին ասում է ինչ ասում այս պատվիրանքներն էլ գիտեմ ոնց որ Հիսուսին ասի այդքան է գիտեիր մենակ ավելի մի բան չես կարող ինձի ասես չէ իր իմացածը կրկնեց իրան հետ բայց Հիսուս շարունակում ասելով
գրված է որ սիրեց իրան թույլ տվեք ասեմ համարձակ որ իր մոտեցումը ու իր ձևը Հիսուսի հանդեպ այդքան էլ լավ ու ճիշտ չէր դրա համար Հիսուս գրած է հատուկ ձևով որ իրան սիրեց քանի որ մոտեցումը շատ սիրելի չէր մոտեցումը շատ սիրելի չէր դրա համար գրված է որ Հիսուս իրան սիրեց ու անպայման ուզեց որ այս մարդը ինչ որ բանի հասցնի իրան մի հատ տեղ հասցնի որ հասկանա ինչի մասին է խոսքը ասում է պատվիրանքները ինչ որ գիտեր Հիսուս իր աշխարհի մեջ իրան չասեց քո Աստվածը սիրես քո անձիդ պես որովհետև այս մարդու կյանքում էդի բացակա էր բայց Հիսուս ոնց որ իր չափ իջավ ասեց այս պատվիրանքները դու արդեն անում ես ինչ որ բան կա որ անում ես ոնց որ խոսակցությունը պաշտպանի հա իրան ուզում է տանի որտեղ որ Հիսուս ինչի համար որ ներկա է այսինքն կարող ասել որ իր մեջ ուզում էր ծառավը հարուցեր ասեր Տեր էլ այսինքն փորձեր սովորել փորձեր հասկանալ ինչն է խնդիրը հա այդ իմաստով Հիսուսը շատ լավ է տեսնում խնդիրը բայց ուզում է այս մարդուն բերի շատ գեղեցիկ շատ անուշ ձևով այդ տեղը որտեղ որ ուզում է որ ինքը գա կամ որտեղ ինչի համար որ ինքը ներկա է հասկանում ենք ուրեմն փորձում է իր աշխարհի մեջ ասում է այս բոլոր բաները տղան չի շարունակում իր գահից իջնել ասում է այդ բոլորը մանկությունից ի վեր պահել եմ ես ինչ է այսինքն ինչ ես ասում ես դրանք փոքրուց եմ արել ես ինչ մանկական բաներ ես ինձ ասում հաջորդ տեղը Հիսուս նորից իրան ոնց որ վերջի տեղով ասում է եթե ուզում ես կատարյալ լինես այստեղ շատ եմ սիրում Հիսուսի սիրտը իրան չի ասում այս ինչ ես խնդրում ասում է ինչ որ ուզում ես կատարյալ լինես ինչ որ ուզում ես կատարյալ լինես բայց դու գտնվում ես արդեն կատարյալի դիմաց Դու եկել ես որ հավիտենական կյանքը ժառանգես, բայց ես եմ հավիտենական կյանքը։ Դրա համար ասում եմ, այս ամեն խոսակցությունը տանում է որ ինքը ճանաչի որ այդ դիմացինը է հավիտենական կյանքը, է կյանքը, է Աստվածը։ Եվ էդի ինչ որ բան անելով չենք ժառանգում։ Մեր հավիտենական կյանքը կապված չի որոշ բաներ անելով։ Անցյալ օրը մի հատ անուշ անձնավորության հետ էի խոսում, դժվարանում էր ասեր, որ ես արդար եմ, ու շատ արագ տեսնում եմ իր դեմքի մեջ, որ մտածում է իր արածները։ Եվ շատ ժամանակ եսի մեր խանգարիչն է դառնում։ Որտեղ մենք շատ արագ մտածում ենք, ես արեցի, այն արեցի, ես արեցի, ուրեմն ես արդար չեմ, կամ ես արժանի չեմ, օ ես արժանի չեմ վերցնելու ճաշակելու, ես արժանի չեմ, հələ պատրաստ չեմ, այս խոսքերը շատ եմ լսում արդեն։ Եվ էսի մեր խանգարիչներից մեկն այսօր, որովհետև անուղակի ձևով Աստծո ասում ենք, որ ես մի հատ բան պետք է անեմ, որ դու չես արել, որ արժանի դառնամ։ Խնդրում եմ ուշադրություն դարձնեք, այսի շատ մեծ բան է իմ կյանքիս մեջ եղել, որ խոսքը դարձնում եմ միշտ իմ մասին։ Հարցը կենտրոնը միշտ ինձի եմ, ես ասում եմ ես արժանի չեմ, հակառակ որ ես բարերով ասում եմ, որ ես արժանի չեմ, ու ինչ որ խոնար տեսք եմ ստանում, բայց իմ մասին եմ սարքում հարցը։ Բայց չէ որ արդեն չեմ, բայց չէ որ արդեն արժանի չեմ, այդ հաղորդությանը անգամ կողքով անցնելու, ես ով եղա։ Այսինքն, ասենց մի եզրակացություն, փաստորեն այս պատմության մեջ կենտրոնում այս հարուստ պատանու կենտրոնը ինքն էր, ոչ թե Հիսուսը։ Այո, եւ դրա համար ինքը չնկատեց Հիսուսին։ Ինքը իր վրա էր ծավալվել, հա, ինքը եկել է Հիսուսին ցույց տա իր արժանինքներն էր փորձում ներկայացնել։ Ինքը եկել էր որ իրան ցույց տալ, ոչ թե այդպես էլ չհասկացավ։ Բայց գիտես ինչ, հոգուս ներսում չի գրած։ Բայց մի ձևով հակում ունեմ հավատալու, որ այստեղ են ինչ որ
մի ժամանակ ապաշխարեց։ Ես եմ ուզում հավատամ, որովհետև Հիսուսի ցանածը իր կյանքի մեջ շատ գեղեցիկ սեր ու սիրտ ցանեց իր մեջ։ Դա մեծ պատմություն է, որ սեր ու սիրտ ցանեց։ Եվ ուզում եմ անդրադառնալ սիրելիներս, որ Հիսուս մեր կյանքերի մեջ այսքան համբերող, հարցերով սենց մեր կյանքը սենց դարձնելով շատ ժամանակ լնում է, որ մեզի ինչ-որ բանի մեջ էլ է տանում, որ մենք մի պահ կանգնենք։ Ասես մենք սենց գնում ենք, անում ենք, դնում ենք, ուսմա մի բան կանգնենք։ Եվ ես նյութի կենտրոնը դառնա, որ սիրելիս, հարազատս, ես շատ եմ սիրում ասեմ, Հիսուս մեզ որ ասում է ջիգարս, անուշս, քեզի մի բան ապակաս, հիմա մի բանի մեջ ես պակասել։ Եվ այդ մի բանը, որ պակասա, որ դու իմ կարիքը ունես հիմա եւ շեղվում ես դրանից հիմա դու պետքա հիմա իմ հետևից գաս որտեւ իմ հետևից չես գնում հիմա ասես գնում ես ուրիշ կողմ այս բոլորը խոսում եմ անում եմ դնում եմ որ դու հանկարծ իմ հետևից չշեղվես իմ քայլերից չշեղվես կարևորը չկորցնես ամենակարևորը եւ այս ամենակարևորը որ միասին ուրեմն որոշ ժամանակ առաջ իմ եղբայրս հիշացրեց Ղուկաս 10:38-ի մեջ նորից իմացված այս գրքի մեջ ասում է Հիսուս գնաց մի հատ տուն որտեղ Մարիամը եւ Մարթան կար, հա, եւ ճիշտ նույն խոսակցությունը կարծես կա։ Մարթան խառնված էր իր գործերով եւ Մարիամն էլ կարծես անհոգեկել է նստել է, տեսարանը ճիշտ սենց է, որ տեսարանին նայես, ճիշտ սենց է, ու Մարթան բողոքում է։ Բողոքում է Հիսուսի առաջ, քո հոգը չի ասում է, ինքը ինձ մենակ թողեց եւ այլն։ Ու սխալ չի ասում իրականության մեջ։ Սխալ չի ասում, բայց Հիսուսը իրանց էս մի հատ Մարթա, երկու անգամ կրկնեց։ Ասում է դու շատ բաներով զբաղված ես, բայց եւ նույն խոսքն ասում, մի բան կարեւոր է։ Եվ Մարիամ ասում է աղեք բաժինը ընտրեց։ Աղեք բաժինը ընտրեց ինչու համար, որովհետեւ Հիսուս իր տան մեջ դա կյանքը այնտեղ է, կյանքը եկել է, ինքը ոչինչ չունի ասելու կամ անելու։ Մեր արածները չեն, որ Հիսուսին հետաքրքրական են, մենք ենք հետաքրքիր ամենից առաջ։ Հիսուսին հետաքրքիր է, որ ինքն է կյանքը քո մեջը կյանքը, ոչ թե որ կյանքի համար ենք բաներ անում, վերջերս շատ եմ կրկնում այս բառը, ու ինձ շատ է դա խոսում ամեն անգամ։ Մի բան է պետք, որ քո կյանքի կենտրոնում լինի, անալ ես, որ եմ հավիտենական կյանքը։ Բայց երբ որ հավիտենական կյանքից սկսում ենք մի քիչ շեղվել, մեր խոսակցությունները դառնում են Մարթայի խոսակցությունները։ Տեր, չես տենում, Մարթայական, ոնց որ ասեց Աբրահամյանը։ Տեր, չես տենում։ Ես այսքան բաներ եմ անում, պահել եմ պատվիրանքները, ես այսքան լավն եմ։ Հարցը գնում է դառնում է ուրեմն տեսարանի վրա։ Ես եկա, ծունկ դրեցի, բարի վարդապետ, հալելույա, ինչ անեմ, որ ուսես բաներ է մեր կյանքը վերածվում է ինչ-որ բաներ անելու։ Հիսուս ասում է մի րոպե էլա, շատ լավ է, քեզի շատ եմ սիրում, բայց արի մի հատ փոխենք, ընդե ուրիշ պատվիրանքներ էլ կան, ընդե ուրիշ բաներ էլ ասված։ Ուզում է մեզի տանի ճշմարտության մեջ, ուզում է տանի ինձ որտեղ կա կյանք եւ ավելի կյանք։ Հիսուսի նպատակը չի որ քեզի սենց վրցնի ու դու մնաս Հիսուսի նպատակն է ավելի կյանքի տանի քեզի։ Եթե դու կարծել ես հոգեվոր կյանքը այստեղ է վերջացել, հիմա ամեն ինչ սենց լավ է, նորմալ է, ավելին կա։ Սիրելիս ավելին կա։ Կյանքը անուշ է, այդ կյանքը ավելին կա։ Ու այդ ավելի կյանքը գնում է դեպի հավիտենական արժեքներ, ոչ թե որ ոնց որ եղբայրը սկզբից ասում էր Մենակ փրկիչ է։ Երեք կամ առաջի օրը միտեղ հիշում էի, ուրեմն, վայ Հիսուսը գա պրծնենք եթանք։ Դե շատ եմ հիշում այդ բանը։ Հա, տերորդի։ Հիսուսը գա պրծնենք եթանք։ Այմար Պողոս Արաքյալը չեմ տեսնում, որ էդ ասում։ Ասում է չգիտեմ ինչ անեմ։ Էթա թե մնամ։ Որտեղ Պողոս Արաքյալը երկինքը սկսել է ապրել երկրի վրա։ Որտեղ այդ կենտրոն Հիսուս ավելի կյանքը սկսել է իր մեջ արդեն ապրում է։ Էլ ոնց որ ես նայում եմ սերտում եմ իր չարչարանքներն ու ասում եմ ոնց կարելի է ծեծված ջարդված բանտի մեջից ասում է ուրախ եղեք եւ դարձյալ եմ ասում ուրախ եղեք որովհետեւ
ավելի կյանքը իր մեջ ես բարձանում է, սոչ իշխում է, այդ կյանքը սկսել ասեց վարվել, ու այդ կյանքը տարածվում է։ Սիրելիս, եթե կյանքիդ մեջ չգիտեմ ուր ես կամ ինչ պարագայի մեջ ես, քեզ շատ եմ քաջալերում, որ այդ կենտրոնին գաս, Հիսուս կյանքին գաս, որտեվ էդի է կարևոր, մենք շատ բաներով զբաղվում ենք, բայց հոգևոր կյանքը զբաղվում չի, այդ էլ հիշեցիր ճիշտ եմ ասում, զբաղվում, շատ գեղեցիկ նյութ էր, հոգևոր կյանքը զբաղվում չի, և որոշ բաներ անել չանել չի, Այև որ գալիս են կենտրոնին և պակասը և ուշադրությունը դնում են կյանքի վրա, այդ պակասի վրա և իրան պետք ունենք քանց թե իրա արածները, պետք ունենք Հիսուսին, մեր արածներով չենք զարմացնում իրան, այդ բոլորը հետևություններ են, արդյունքներ են, բայց Հիսուսի նպատակն է, որ մենք առավոտ, ոչ մենակ կիրակիները, կամ ոչ մենակ պաշտամունքի ժամերին, Երբ որ երկու շաբթի առավոտը, երեք շաբթի առավոտը, կամ որոշ ժամանակ մեր մեքենաների մեջ, որ շատ ժամանակ ենք անցկացնում այսօր, կամ որտեղ որ շատ ժամանակ ես անցկացնում, ամենից առաջ քո կենտրոնացումը դնի մի բանի վրա, որ էդի եթե պակասում է, մենք ընկնում ենք ուրիշ տեղ, էդի եթե բարձր է մնում, նորոգվում է և սկսվում է գոհությունով, Փառք քեզ Տեր այս առավոտ, փառք Հիսուս քո օրհնյալ ներկայությունդ, հայրական Աբա հայրի հաղորդակցությունը, Մարիամի պես ոտքերի մոտ նստել և Հիսուսին ուզել իր խոսքը, պարզապես, առաջ որ ոչ մի բան անես, շատ ժամանակ, այստեղ ասում եմ մենք հայերս, ես էլ մեջ ելնելով բոլորը սիրում ենք ասել, շատ ժամանակ ելնում է, որ ասում էլ ենք ասում, Աղոտ եք անում, բայց ասում եք Ինչ անեք, սենց պատասխանել, սենց Մենք ձևերը գիտենք, արա այն ինչով ուզում ենք անես Բայց եկեք տեղ տանք, որ մի հատ լսենք իրա ոտքերի մոտ Շատ ժամանակ լրենք, սովորենք, անուշությունը վայելենք Իրա քաղցր սիրտը հասկանանք Եվ տեսնենք մեզի ուրա դրել ասված Գիտես կյանքի օրվա ընթացքը ժամերը Ես աղոտքը մի ձևով ավելի ու ավելի գնալով բացահայտում եմ աղոտքի բնույթը այս մեկ բառով կենտրոնացում նրա վրա Սա է աղոտքը խնդրանք չի աղոտքը պահանջ չի աղոտքը նվնվոց չի պահանջել չի, խնդրել չի միայն, ինքը դրանք փաթեթի մեջ են, կարա լինի աղերս, կարա լինի խնդրանք, բայց փաթեթի բուն, այսպես ասած, էությունը սա է, կենտրոնացում նրա վրա, որտեղ աղոտքների ժամանակ մենք մեր վրա ենք ավելի կենտրոնանում, մենք ենք, մեր եսն ենք ավելի շատ առաջ բերում, մեր պահանջներ ենք ներկայացնում, եթե կենտրոնացած չենք դրա վրա, իսկ այն մարդը, որ կենտրոնացած է, ինքը քայլող աղոտքը, ինքն աղոտքը հենց դառնում, չգիտեմ, եւի մի տեսակ տարօրինակ բառ եմ ասում, դու աղոտք ես դառնում, դու ինչ որ անում ես, ուր որ գնում ես, ինչ որոշում որ կայացնում ես աշխատանքի վայրում, տանդ մեջ, վերջապես քո ներսը միշտ կենտրոնացած է, ոչ թե քո վրա, այլ նրա վրա, սա է Աստծուն սիրել Սա հենց առաջի պատվինն է, որ Հիսուսը չշեշտեց այս պատանուն Քո կյանքը դառնում է Հիսուսի ոտքերի մոտ նստած հաղորդակցությունն ու Հիսուսը Մտքիդ թելը կապված է նրա հետ Սյունը, այսպես ասած առանցքը ինքն է, դու չես Դու կարևորը չես Հասկանում սա գիտակցությունը Ես չեմ կարևորը Կարևորը ինքն է Ինչ որ անում ես Կարևորը ինքն է, կամ եթե ասում են նրա փառքի համար, նույն իմաստ ունի։ Ինչ որ չէ ասում ուտեք թե խմեք, ինչ որ անեք, սա շատ լուրջ բան է, ուղերձ է։ Նրա փառքի համար, այսինքն կարևորը դու չես, որ կերար կշտացար, հագնվեցիր, ինչ որ բան արեցիր, կարևորը ինքն է։ Նրա փառքի համար հենց կարևորը ինքն է, ես չեմ։
Սա կենտրոնը ինքն է։ Սա է աղոթքը։ Սա է որոշում դու սիրում ես ասում թե չէ։ Սրանով է պայմանավորված։ Քո ընկերոջը սիրում ես թե չէ։ Այո, նկատվեց ինչքան պատճառ-հետևանքային կապեր կան։ Հիանալի ձևով այդ բառը լավ բառ է, դες մնաց մտքիս մեջ նվնվոց։ Դա դե։ Ասում եմ, սիրելիներ, Աստված շատ բաներ է մեր համար արել եւ այս հատվածն էլ է մեզի ցույց տալիս եւ ընդհանրապես այդ արածների համար նկատում եմ, որ գոհություն տալը ավելի քչացել է ու հետ կրկնում ենք այդ արածները։ Կարծես փորձում ենք Աստծո ուշադրությունը, Աստծո խղճահարությունը մեր վրա դնենք։ Աղոթքը հավատքով։ Գութ ենք շարժում էլի։ Հա, Աստծո գութը ոնց է շարժվում։ Սա հեթանոսական աղոթք է։ Ողորմիր, բայց Աստծո ողորմությունը շատ ավելի է, որի համար կարամ աչքերս բացեմ ու փառք տամ, առաջ որ նորից խնդրեմ, որ ինքը ինձ ողորմի կամ ների։ Չէ որ այդ ներումը խաչի վրա անցել եմ։ Ես չեմ ասում որ մի խնդրեք կամ մի ասեք կամ որ սխալի մեջ ընկանք, չապաշխարենք կամ հետ չգանք։ Խոսքս դրա մասին չի, բայց մի հատ չափի մեջ տնենք։ Մեր գոհունակ սիրտը եղածի վրա արդեն։ Հա, կանցտե սկսենք ասուգութ սկսենք շարժել ու նորից կենտրոնացումը բերենք մեր վրա անպայման թող Տերը օրհնի այս խոսքի ուրեմն կենտրոնում Քրիստոսն է հավիտենական կյանքը ու այդ անուշությունը որ ավելին կա եւ ավելի կյանք է Աստված միշտ ուզում դրա մեջ կա եւ կենտրոնը մեր Տերն է մեկ բան է մեզ պետք հալելույա եւ ինքն է հավիտենական կյանքը Տես մի հատ բառ կա որ ասում ենք վերաբերմունք չէ վերաբերվել այս պատանին վերաբերվեց բայց Նորից ուզում եմ, գիտես ինչի, նստապավորված այսօրվա խոսքդ նստապավորիչ էր այն իմաստով, որ նորից ուզում եմ հարցը բարձրացնեմ, քո աղոթքիդ մեջ ուզում եմ ցուցիչներով խոսանք, գիտես մարդու աղոթքը շատ բան է խոսում, եթե ուշադրություն դարձնես քո աղոթքին, դու կհասկանաս ով է քո համար Հիսուսը, այո ամեն, ճիշտ չի? Այո եւ ամեն։ Դες օրինակ աղոթք, որը նորից կրկնում եմ, բայց էսի ոչ թե խոսալու բան չկա դրա համար, այլ կրկնությունը գիտության մայրն է, այդպեսի բան կա։ Գիտես, մենք կարող է Հիսուսին խնդրենք որպես բարի վարդապետ, ոչ ավելին։ Նա մեզ համար ընդամենը վարդապետ կամ դաստիարակ կամ դատավոր ինչ որ մեկը գրել էր մեր ուրեմն կոմենտերի մեջ Հիսուսը որպես այո դատավորել է Հիսուսը որպես ուսուցիչ է վարդապետ է փրկիչ է հրաշագործ է նաև չէ եւ շատ տարբեր բաներ կարող ենք լավ իմաստով լավ է որ այդպես է բայց եթե նա մեզ համար դեռ չի դարե կյանքի կենտրոն, իմաստ, աստված, բարի հովիվ, ավակ եղբայր, աստծո որդի, հա, աստծուն ճանաչելու միակ ճանապարհ, նկատում ես ինչքան լուրջ է, ավելի է լրջանում, հա, ու մեր աղոթքների մեջ է դա պետք է այդ պրոգրեսիան Արդեն դու ոչ թե մոտենում ես նրան որպես տվող, օրհնող, միայն տվող, միայն բժշկող վարդապետ, այլ որպես Աստված, ճանաչողության մի նոր մակարդակ, որտեղ այլևս դու քո համար չես ապրում, դու չես, նայա դուտ, քո դուն նայա, քո եսը նայա, այս ինչպես դու ասացիր, այս պրոցեսը պարտադիր պետք է լինի որդիների կյանքում։ Սա է ցուցիչը, որ մենք Աստծո որդիներ ենք։ Մի ժամանակ, քանի որ եղբայրս խոսում էր, միտքս եկավ, որ երբ որ սկսել էի, պարզ ասեմ խոստովանեմ, ինչ-որ մի հատ հոգի համար աղոթել։ Գիտեք ինչ հետաքրքիր է շարվում գիծը ոնց ենք մենք շեղվում Քրիստոս կյանքից։ Խնդրում եմ հոգիս համար, խնդրում եմ, Քրիստոս կյանքից սկսում եմ շեղվել։ Մենակ էդի զբաղացել, որտեվ կարևորություն եմ դրել, ճիշտ էս պատայնի նման, մենակ մի բան եմ դրել, այս հոգիս պատասխանն եմ ուզում անպայման։ Երբ որ ուզում եմ վստահանամ, հա, այսինքն մի ձևով ասում ուզում եմ իմ ուզածը կատարի, Աստված չկատարի։ Բայց հետո ինչ է դառնում,
հետո անդրադարձա այնքան եմ հերվածել, որ սկսում եմ Մարթայի նման Տիրոջ դեմ բաներ ասել, շեղվել եմ կյանքից։ Հա, ասում եմ ինչի, ու հետո անդրադառնում եմ, որ երկար ժամանակ այս հոգի վրա կենտրոնացել մնացել եմ։ Հիսուսն էլ ասում է, չեղավ, դու կյանքից շեղվել ես, հիմա քեզի կյանքին պիտի բերենք։ Ու անպայման էդ ինձի չի տա, ես սիրում եմ Հիսուսի այդ սիրտը, այդ բարի ճշմարիտ, այդ իսկական սիրտը, որ ինձի չի տա այսի ասա զբաղվի այս փոքր շաքարով, հա, ու այնտեղ անուշ ճաշ կա, չի տա երբեք, որտեվ ինքը իսկական սիրող հայր է, իր ամբողջության մեջ բարի է, ինքը չի կարա ինձի այս սրանով վնասի ասի լավ, քանի որ շատ է նվնվում տամ, էլի տալիս է, էլիս ես հետ եմ նայում, ասում եմ, այ քեզ բան, էդ էլ է տվել, բայց իր նպատակն էր, որ ինձի չթողի, որ գնամ դրա մեջ, ուրեմն այդ աղոթների կենտրոնացումը, ոնց որ ասում էր եղբայրս, հա, մեր աղոթների մեջ sense հա ոնց որ ասենք կարևորը ինքն է, կարևորը քո ուզածը չի, դու չես, կարևորը քո վիճակները չի, կարևորը ինքն է եւ իր կամքն է։ Սա շատ դուրս բան է։ Ինքը եւ պատրաստ է, երբ որ մենք կենտրոնացումը իր վրա ենք դնում, ինքը իջնում է մեր հետ։ Ինչ է որտեղներն է իջնում։ Բայց իջնում է, որ բարձրացնի։ Հալելույա։ Բայց իր նպատակն է, որ մի բանը չպակասի մեր համար։ Ամեն, կարևորը չպակասի ամենակարևորը։ Մեխակ եղբայր, Փարտիրոջը շատ շնորհակալ եմ եղբայրս այս թեմայի համար։ Ես սիրում եմ այն թեմաները, երբ որ մարդուն կենտրոնացնում են Հիսուսի վրա։ Երբեմն գիտակցաբար կամ անգիտակցաբար երբեմն շեղվում ենք մեր ուղեցրից, սենց ասած է, ուղեցիր ասա, Աստված յուրաքանչյուր իր որդիներին ուղեցրի մեջ է դնում, կենտրոնում ինքն է և բոլորը պատտվում են նրա շուրջը, սա ուղեցիր է, երբեմն շեղումներ լինում է, բայց Փարտիրոջը, որ Աստված իր խոսք ունի, որով մեզ կարողանում է միշտ պահել այդ ուղեցրի մեջ, նորից ետ բերել եւ շարունակել մեր ընթացքը հոգեվոր կյանքի, որը մեզ, ինչպես դու ասացիր, լցնում է կյանքով, փառքով, երկնային օրհնություններով։ Հալելույա։ Եվ մեր մեջ են ամեն խոչընդոտները, ինչ որ հեռացնում են Տիրոջից մեզ, ոչնչացնում է Աստծո խոսքը եւ մեզ դնում է մեր դիրքի մեջ Քրիստոսում։ Շնորհակալ ենք եղբայր, Տերողին քեզ շատ։ Եթե կոչ ունես դեռ անելու արա եւ քո աղոթքով ավարտենք։ Աղոթենք սիրելիներ, աղոթենք շատ սիրտիս վրանա մանավանդ այս անգամն էլ այստեղ գտնվելով իմ սիրելիներիս, քույրերիս, եղբայրներիս, ընտանիքիս, բոլորին, ումը որ առիթ ունեն ամեն ինչ որ Տերը իմ կյանքիս մեջ կատարում է փոխանցեմ եւ շատ եմ ուրախանում, երբ որ քույրերս, եղբայրներս Քրիստոսի վրա կենտրոնանում են։ Ամեն։ Շատ ավելի եւ երբ որ Քրիստոսի վրա կենտրոնացած ենք լինում, ինքը մենակ վարդապետ չի մեր համար։ Մենակ Կիրակի օրվա քարոզ չի Հիսուսը։ Ամեն։ Հալելույա։ Ուզում եմ որ քո կյանքիդ մեջ Հիսուսը բարձր լինի, որտեղ ինքը շատ բաներ է կարող անել։ Ամեն։ Ուզում եմ քո հավատքդ կենտրոնանա այդ կարևորության վրա եւ իր փառքը պիտի տենաս առանց կասկածի։ Հիսուսի անունով։ Հալելույա։ Եվ իմ սիրտը շատ է ուրախանում դրա վրա եւ քեզ քաջալերում եմ սիրելիս հարազատս Քրիստոսով կամ որևէ լսող եղբայր, քույր, անձնավորություն, ով որ կլնես Քրիստոսով քեզ խնդրում եմ քո կենտրոնացումը բեր իր վրա ավելին կա եւ ինքը խորի մտածի խորի եկեք գնանք նրա ետևից բռնենք մի քիչ sense երեք ասում եմ երբ որ մեկի վրա սիրահարված ենք երբ որ իր վրա մտածում ենք առավոտը sense թռնելով գնում ենք իրան տենալու իր համար մի բան անելու կարոտում ենք այդ ինչքան որ շատ ենք մտածում շատ ենք սիրում իրան մտածեք Հիսուսի մասին մտածեք խոսքի վրա եւ շատ պետք է սկսեք սիրել սիրահարվել եւ երբ որ սիրեք ավելի սիրահարվեք մեկը պետք չկա ձեզ որ ասի ինչ անեք դու կթռնեք Հիսուսի համար արդեն կյանքը կենտրոնը արդեն էնդ է ուրեմն Աստված ձեզ շատ օրհնի եկեք այս կոչի այս կենտրոնացման վերաբերյալ աղոթենք եւ շնորհակալ լինենք ես շնորհակալ եմ իմ Աստծուց իմ Տիրոջից իմ Հիսուսից որ ես
արիթ ունեմ այստեղ գտնվելու, Հայաստանում գտնվելու, ընտանիքիս, եկեղեցիներիս, քույր եղբայրներիս հետ։ Ամեն։ Հալելույա։ Մեզ Նազար Թորիկյան եղբայրը շատ լավ խոսք է մեջ բերել Աստվածաշնչից գրելա կարդամ, որտեղ այսօրվա թեմային շատ համարժ է եւ շատ սիրում եմ այս խոսքը։ Սաղմոս 16:8 Ամեն ատեն Տիրոջը իմ առջևս դրի, որովհետեւ իմ աջ կողմն է։ Հալելույա։ Եվ պիտի չսասանիմ հավիցյան։ Ինչ Պարքեստեր։ Իմ առջևս դրին գիտես ինչ։ Շնորհակալ եմ եղբայր։ Նազար եղբայր իրոք շատ կա ճիշտ թեմայի մեջ է եղբայրս։ Հալելույա։ Իմ առջևս դրի գիտես ինչա։ Կարևորը դու ես, տեր ես չեմ։ Կարևորը դու ես։ Այս գիտակցությունը նշանակում է դու նրան քո առջևը դրիր։ Ամեն։ Դու չես առջևում, նա է առջևում։ Ամեն։ Քո աղոթքով եղբայրս։ Հալելույա։ Պարքեստեր։ Օրհնյալ է քո ներկայությունը, քո Սուրբ Հոգի հպումը, որ աղոթում եմ ամեն մի ունկնդրի, ամեն մի քուր եղբոր, ամեն մի հարազատի վրա Տեր Աստված, որ լսեցին այսօրվա խոսքը։ Հալելույա քեզ Տեր։ Մեր կյանք Հիսուս բարձրանաս եւ քո խոսքդ բարձրանա Տեր եւ մեր մեջի կենտրոնացում այսօր քո վրան կա Տեր։ Այլ ավելի Տեր, դու կյանք ես եւ այլ ավելի։ Ես անձամբ իմ համար Տեր, այլ ավելի Տեր, ավելի կյանք Տեր, ավելի կենտրոնացնա դու կարևորությունը, որ կենտրոնում լինես, Սաղմոսի պես Տեր Աստված։ Ամեն առավոտ, ամեն քայլիս միտքիս մեջ Տեր քեզի իմ առջևին թող տնեմ Տեր։ Ելնեմ տանս մեջ, զավակներիս մեջ, ելնեմ Տեր Աստվածի մեքենայիս մեջ, ճանապարհիս վրա եւ կամ գործատեղս, կամ դասերիս մեջ, կամ քննություններիս մեջ իմ Քրիստոս առջևս լինելը թող չխառնվի, բայց բարձրանա եւ բարձրանա։ Երջակեմ քո անունով Տեր Աստված, որովհետեւ դու ամեն տեղ ես քո օքի Տեր, որ հպաս, գուրգուրաս եւ բարձացնես եւ մանավանդ Տեր աղոթում եմ բոլոր լսողները, որ նեղություն կամ դժվարություն ունեն, որ իրենց դժվարության մեջ վստահ եմ, երբ որ Քրիստոս կյանքի վրա կենտրոնանան, հաղթական են Տեր։ Ամեն Տեր։ Որովհետև դու հաղթել ես արդեն։ Այո Տեր։ Հալելույա։ Հիսուսի անունով օրհնում եմ ամեն քույր եղբայրներս, ամեն լսողներ, ամեն ունկնդիրները, Հիսուսի անունով տեսնողները, եւ քո անունը թող փառավորվի։ Հիմա եւ հավիտյան Տեր։ Եվ ինչպես եղբայրս հիշեց, արդե ուտենք, թե խմենք եւ թե ինչ որ անենք, քու փառքիդ համար անենք, օրհնյալս իմ անուշ հայրիկս, փառքիդ համար։ Ամեն։ Ամեն, ամեն։ Փառք Տիրոջը։ Մեխակ ջան, շնորհակալություն եղբայրս, գիտեմ մի քանի օրից գնալու ես, ճանապարհս գնալու Տերը քո հետ եւ քո ծառայությունների մեջ եղիր օրհնված, հաջողված եւ պտղաբեր։ Սերի քորեր եղբայրներ, ասա։ Դե շնորհակալ եմ եղբայրս նորից արիթի համար, շնորհակալ եմ սիրելիներս, որ արիթ ունեցա նորից ուրեմն բաժնեկցեմ Աստծո խոսքը, որ ինձ շատ ուրախություն է պատճառում Տիրոջս խոսքը եւ մնացեք խաղաղությունով եւ չգիտեմ երբ, բայց կհանդիպենք։ Անպայման։ Այսպեսին է մեր եթերը, մեր երկուշաբթին, սիրելի քույրեր եղբայրներ, մնացեք խաղաղությամբ, Մարանաթա, Տերը շուտով գալու է։ Ամեն։